Այս տարի ևս մեզ շնորեցին բարձր մրցանակներ, դա մեզ համար շատ կարևոր է, որ գնահատվում է մեր աշխատանքը, և ես շատ շնորհակալ եմ մեր ղեկավարությունից, կառավարությունից, նաև սպառողներից, իրանց գնահատականի համար։ Եվ այսօր կարող եմ ասել, ինչի արդյունքն է դա։ Մենք ամեն ինչ անում ենք, որ կարողանանք բարձր հումք ունենալ, և մեր տեխնոլոգիաները շատ բարձր և մասնագետները, և դրա շնորհիվ է, որ մենք այսօր արժանացել ենք նման մրցանակի։ Հենց հումքը ստանալուց մինչև պատրաստի արտադրանքը արտադրելու պահից այս մթերքը վերահսկվում է և ամենակարևորը գնահատվում է մանրիաբանական ռիսկերը, որոնք ես կասե ամենակարևոր են համարվում, քանի որ մենք գործ ունենք կենդանի մանրեների հետ, որոնց հետ պայքարը այդքան էլ հեշտ չի։ Ամեն անգամ արտադրամասի հիգենիայի համար շատ լուրջ աշխատանք կատարում, բավականին մեծ ծախսեր ենք մենք ներդնում։ Հիմա մենք գտնվում ենք մսամթերքի արտադրության հիմնական արտադրամասում, որտեղ պատրաստում են այն հիմնական բաղադրիչները մսամթերքի արտադրության համար։ Имея свой опыт на предприятиях Украины и России, я была приятно удивлена, что предприятия Армении так оснащены высокотехнологическим оборудованием. Բոլորսա կարևորները այստեղ չժանգոտվող մետաղից են, որը շատ կարևոր է սանիտարահիգենիկ կանոնները պահպանելու համար։ Учредителям этого завода вкладываются все силы, вся своя энергия, весь потенциал в оснащение, на приобретение высокотехнологического оборудования, на внедрение новых технологий европейского качества. Приятно, что на уровне государства отмечено это предприятие. Դա առողջ սնունդ մեր ազգաբնակչության համար, և ես շատ շնորհակալ եմ մեր երկրի, մեր ազգաբնակչությանը, մեր ղեկավարությանը, որ գնահատվում է։ Բարի Սամարացի իմեյեց սվայու տակույ վկուսավույու գամու, կատորը ատլիչայց ատ վկուսավույ գամու պրադուկտավ Արմենի դրուգիխ պրիդպրիյատի։ Ասեմ, որ ես էլ եմ միանում բոլոր շնորհավորանքներին, որ մրցանակ ստացողներին բոլոր, հատկապես Բարի Սամարացու ընկերության։ 2022 թվականից մենք Բարի Սամարացուն տալիս ենք որակի նշան։ Մեր այս հաստափոր պապկան այն է նշանակում, որ մենք մանրակրկիտ ուսումնասիրում ենք ամեն ինչ։ Բարի Սամարացին Հայաստանի մեջ հայ անունը բարձրացնող արտադրամասը, բացի դրանից դրսում մենք այսօր Եվրոպան, SNG-ի մեջ մենք ունենք լավ անուն և բարձր անուն։ Մենք նաև ԱՊՀ երկրների ստանդարտների կողմից արժանացել ենք շատ բարձր մրցանակի, սա շատ բարձր մրցանակա, թե մեր ազգաբնակչության, թե Հայաստանի համար, թե Ռուսաստանի մեջ գնահատվելա, որ ասենք մենք ունեցենք նման մրցանակ։ Մանթաշովի արձանը մենք սրտանց ուզեցել ենք աջակցենք, և այդ Մանթաշովի արձանը, որ այսօր կա, դա ասոր շնորհիվ կարողացել ենք մենք, ասենք այդ արձանը կանգնեցնել, որովհետև դա ոչ թե ես եմ արել, այլ ամենակարող Աստված։ Իդեպ ասեմ, որ հյուրեր էին հրավիրվել նաև Ռուսաստանի գործարարների միությունից, ՍԵՆ-ի Եվրոպական ստանդարտացման կոմիտեի կազմակերպություններից եկել էր փող նախագահը, այլ հյուրեր, փորձագետներ, և կարևորում ենք նաև
որպես առաջին անգամ այս հանրապետությունում գործարարի օրվա ավանդույթը ճանապարհորված մարտի 3-ը որպես Ալեքսանդր Մանտաշյանի մեծ գործարարի եւ բարերարի օրվա ծննդյան կապակցությամբ որոշեցինք, որ այդ օրը կազմակերպենք մարտի 3-ին։